Շնորհակալություն, պարոն Քերոբյան։ Այլ հարցեր։ Խնդրեմ, պարոն Պապյան։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, երկու փոքր հարց։ Մեկը վերաբերում է զբոսաշրջության զարգացմանը։ Մենք ծրագիր ունեինք, որը ըստ էության համաշխարհային բանկի աջակցությամբ պետք է իրականանար, մոտ ավելի քան 7 միլիարդ դրամանոց ծրագիր էր, բայց տարվա ընթացքում ըստ էության դարձել է 3.2 միլիարդանոց։ Խնդրեի սրա պատճառաբանությունը ներկայացնեք, ընդ որում դա էլ ամբողջությամբ էլի չենք իրականացրել։ Սա հատկապես այն համատեքստում եմ կարևորում, որ դուք շատ լավ գիտեք, հիմա ես կարծում եմ, եւ մենք պիտի պատրաստ լինենք մեծ զբոսաշրջային հոսքերի ամառային ամիսներին, եւ նաեւ հետաքրքիր ենթակառուցվածքներ պետք է ստեղծենք մեր զբոսաշրջիկների համար, որպեսզի նրանք մեկ անգամ չգան, այլ անընդհատ գան մեզ մոտ։ Մենք չունենք իհարկե այն ստանդարտ առավելությունները, օրինակ ծովի, եւ մենք պետք է այլ տեսակի առավելություններ ստեղծենք, եւ ենթադրում եմ, որ հենց նման այս ծրագիրը դրան է միտված, քանի որ մարզերում զբոսաշրջության հետ կապված ենթակառուցվածքների բարելավման ուղղված միջոցառում էր սա։ Խնդրեի այս ծրագրի մասին փոքր մանրամասնեք, եթե կա ինչ-որ շարունակություն, դա ներկայացնեք։ Սա առաջին հարցը, արձագանքով երկրորդ հարցը։ Շնորհակալություն հարցի համար։ Շատ էլի ճշգրիտ դիտողությունը այն առումը, որ այո, զբոսաշրջային ենթակառուցվածքները կարիք ունեն էական լավացման, և ես ուզում եմ այս ծրագրի մասին մի քիչ ավելի հեռվից գալ։ 2016 թվից է գործում ծրագիրը, և կարելի ասել առաջի 4 տարվա մեջ շատ չնչին ներդրումներ տեղի ունեցել։ 2020 թվականի տվյալը եղել է մոտ 1 միլիարդ դրամի չափ, փաստացի կատարողական այս ծրագրի, ընդհանուր 65 միլիոն դոլարանոց ծրագիր է եղել ի սկզբանե, որը հետո կրճատվել է 2 անգամ, և հիմա իհարկե 2021-ի ընթացքում մենք փորձել ենք ինչքանավորա արագացնել այս ծրագրի ներքո նախագծերի իրականացումը, հաջողվել է լավացնել 3 անգամ, բայց մենք հույս ունենք, որ այս տարի արդեն էապես ավելի կաճի, որովհետև ծրագրերի այս pipeline-ում, հա, խողովակում արդեն ունենք բավական առաջ գնացած ծրագրեր, որոնք կամ արդեն շինարարության փուլում են, կամ շատ մոտ են շինարարության փուլ մտնելուն, և բնականաբար մեծ ծախսը մեծ ժամանակ գնում է նախապատրաստական աշխատանքին, բայց մեծ ծախսը հենց շինարարական աշխատանքում է տեղի ունենում։ Կարծում եմ, մենք այս ծրագիրը, այս պահին եղած ծրագիրը, որ կոչվում է LIDP, Local Empowerment of and Infrastructure Development Program, այդ ծրագիրը առաջարկել ենք երկարացնել մինչև 2024 թվականի դեկտեմբեր, որպեսզի պլանավորված բոլոր նախագծերը վերջացնենք, բայց գիտեք, կառավարության միջոցառումների ծրագրով մենք նաև հանձն ենք առել զարգացնել 20 զբոսաշրջային կլաստեր, այսինքն ենթակառուցվածքային առումով զարգացնել 20 զբոսաշրջային կլաստեր և 50 պատմամշակութային հուշարձան, ինչպես նաև մի շարք այլ միջոցառումներ այդ հուշարձանների կառավարման առումով և այլն, և հիմա մենք մեր ֆինանսների նախարարության գործընկերների հետ քննարկում ենք այս միջոցառումների իրականացման ձևաչափը, որը հավանականը, որ հենց այս նույն համաշխարհային բանկի ծրագրի ձևաչափով է կշարունակենք, որովհետև մենք տեսնում ենք այս ձևաչափի առավելությունները, իհարկե թերություններ կան, դա ավելորդ բյուրոկրատիան է, բայց մենք տեսնում ենք նաև հնարավորություն նոր ծրագրում այդ թերությունները վերացնելու ուղղությամբ, այդ առումով սերտ համագործակցում ենք մեր թե համաշխարհային բանկի գործընկերների հետ, թե ֆինանսների նախարարության մեր գործընկերների հետ, որպեսզի հասկանանք, թե ինչ ճանապարհով պետք է իրականացնենք։ Նաև օգտվելով առիթից ուզում եմ ասել, որ բնականաբար մեր մարքեթինգային քաղաքականության զբոսաշրջության ոլորտում հիմնված ելնելու 4 հիմնական ուղությունների և ես կասեմ 5 երկրների վրա, որպես որովհետև մենք շատ սահմանափակ մարքեթինգային ռեսուրսներ ունենք, այդ 4
ուղությունները, դրանք բնությունը, մշակույթը, գաստրո և արկածային ուղություններն են, իսկ հինգ երկրները դա Ռուսաստան, Իրան, որոնք հիմա էր հանդիսան մեր ամենամեծ զբոսաշրջային մատակարարները, այսպես ասած երկրները, ինչպես նաև Գերմանիա, Ֆրանսիա և ԱՄՆ, հա, այս հինգ երկրների և այս չորս ուղությունների ուղությամբ ենք մենք փորձելու մեր ուժերը կենտրոնացնել առաջիկայում, որպեսզի կարողանանք այն թիրախները, որոնք դրված են մեր առաջ, իսկ դա 2026 թվականին հասցնել 2.5 միլիոն տուրի զբոսաշրջիկի կատարենք։ Շնորհակալություն, ես արձագանքից օգտվելով երկրորդ հարցն եմ տամ։ Խոսքը վերաբերվում է 1104 ծրագրին, աջակցություն փոքր և միջին ձեռնարկատիրությանը, ծավալով ինքը այդքան էլ մեծ չէ, մենք նախատեսել էինք 183 միլիոնի կարգի գումար, հետո կարողություն ճշգրտել է 105 միլիոնի, բայց փաստացի նորից ունենք մոտապես 76% կատարողական, 79 միլիոն, բայց երբ որ բյուջեն մենք կազում էինք, այս ծրագրի տակ մենք կոնկրետ արդյունքային ցուցանիշներ էինք սահմանել, ուզում հասկանալ այս կատարողականի պարագայում արդյոք մենք հասել ենք արդյունքային ցուցանիշներին, և եթե ոչ, ինչ ունենք այստեղ անելու, որն է պատճառը, և այնտեղ նաև կարծեմ ուրեմն ճշտված պլանում 21 թվականից ծրագրվել էր, որ ֆինանսական և ներդրումային աջակցություն կստանա 30 գործող և սկսնակ ՓՄՁ սուբյեկտներ, նկատի ունենալով այն հանգամանքը, որ 18-19 թվականին այդ կատեգորիայի սուբյեկտներ, որոնք ստացել էին 64-եր, ուզում ենք հասկանանք ինչ է տեղի ունեցել և ձեր կարծիքը էլ ես ծրագրի շուրջ, ինքը փոքր ծրագիր է, ուղղակի արդյունքային ցուցանիշներ հետաքրքիր է հասել ենք, թե ոչ։ Այստեղ իհարկե ՓՄՁ ոլորտը շատ մեծ է, և մենք պետք է 30 ՓՄՁ սուբյեկտը, դա շատ չնչին արդյունքա, որը և իրականում դեռևս 2020 թվականին կովիդի շրջանակներում ընդունվել է 17 միջոցառումը, որի ներքո ես գիտեմ, որ 200-ից ավելի ընկերություններ են աջակցություն ստացել, բայց դա, քանի որ գնացել է ուրիշ խողովակով, այսինքն այդ միջոցները ներդրումների աջակցման կենտրոնի միջոցով են տեղաբաշվել և այլն, դրանք այս բյուջետային տեսանկյունից որպես արդյունքային ցուցանիշ չեն երևում։ Գիտեք, որ մեր նորից 2021-26 թվականների կառավարության միջոցառումների ծրագրով մենք էլի հանձն ենք առել ՓՄՁ-ների դերը տնտեսության մեջ կտրուկ բարձրացնել, հասցնելով այն մինչև 55%-ի, ասեմ, որ հիմա մոտ 30%-ի շրջանակներ մը տարբեր մեթոդոլոգիաներով հաշվելով, և մենք ունենք ծրագիր բավական մեծ, դա ՓՄՁ աջակցության զարգացման բանկի ստեղծումն է, որի ուղղությամբ հենց հիմա Հայաստանում գտնվում է պատվիրակություն Եվրոմիությունից, և մենք իրենց հետ միասին աշխատում ենք, որպեսզի ստեղծենք այնպիսի աշխատող գործուն ձևաչափ, որը թույլ կտա մեծ մասշտաբի փոքր միջին ձեռնարկությունների օգնել, և դա գիտեք նաև Եվրոմիության աջակցության առաջի ուղենիշի ներքո հիմնական գործառույթն է, ՓՄՁ աջակցության, որի ներքո հատկացված է, այսպես 500 միլիոն եվրո, և դրա մի մասը պետք է կենտրոնական բանկի ուղղությամբ գնա, իսկ մյուս մասը էկոնոմիկայի նախարարության, և պետք է աջակցություն տրվի ոչ թե 30, այլ 30,000 փոքր միջին ձեռնարկության։ Ասեմ ձեզ, որ սա նաև շատ փոխ կապակցված է նաև գյուղատեսությունում մեր ընթացող քաղաքականության մեջ, որտեղ մենք փորձում ենք արտադրողականությունը բարձրացնել, իսկ դա նշանակում է, որ պետք է նաև հնարավորություն լինի գյուղում ապրող մարդկանց համար ոչ գյուղատեսական աշխատանքներում ներգրավելու, և այդ առումով մեր ՓՄՁ ստրատեգիան և մեր գյուղատեսական ստրատեգիան իրար հետ համահունչ են գնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Շնորհակալություն, պարոն Քերոբյան, ոնց որ այլևս հարցեր չկան ձեզ, շնորհակալ եմ ձեզ համար, մենք շարունակում ենք և հաջորդը քննարկում ենք քաղաքաշինության։